Գոռ Եփրեմյան Էլեն Հարությունյան աստղային զույգը հայ շոու-բիզնեսի ամենակննարկվող զույգերից մեկն է։ Նրանք գեղեցիկ են ու ռոմանտիկ ու գրավում են իրենց հետևորդներին, և Գոռը և Էլենը հաճախ են միասին հրապարակումներ անում։ Սակայն բավականին երկար դադարից հետո նրանք սկսել են առանց մեկը մյուսի հրապարակումներ անել։ Նախ երկուսն էլ բավականին պասիվացել են սոցցանցերում, ապա սկսել են հրապարակումներ անել առանց սիրելիի, այն դեպքում, երբ նախկինում անգամ օդանավակայանից էին միասին հրապարակումներ անում։ Այս անգամ Գոռն է հրապարակում արել, ցույց տալով, թե ինչպես է անցել իր հանգստյան օրը, և կրկին սիրելին չի երևում կադրում։ Իսկ Էլենը լուսանկար է հրապարակել, որում նա միայնակ է։ Զույգի վերջին միասնական հրապարակումը եղել է Գոռի ծննդյան օրը, մայիսի 2-ին։ Կասկածներ են առաջանում, ինչը պատահել զույգին, որ նրանք այլևս կադրում միասին չեն երևում։ Միթե նրանք բաժանվել են։ Հուսանք, որ ոչ շատ շուտով հայ շոու-բիզնեսի ամենառոմանտիկ ու գեղեցիկ զույգը կրկին միասին կլինի և նրանք կամուսնանան։